Ես ցուցանակը նորություն է։ Որոշեցին անմահացնել ոմանց, չէ՞։ Միրոպե, անայ, Սեուրի Շաշիվա։ Շենքերի կառուցապատող Գալինա Եդիգարյան։ Այսնից վատ են գրում։ Շատ վատ։ Հյուսիսային Բողոտայի գլխավոր ճարտարապետ Նարեկ Սարգսյան, ճարտարապետներ Աշոտ Ալեքսանյան, այ գիտեմ իրան, իրա տունը արել են գործ, Հովիկ, են ինչ ա գրած, Մուրադյան, հա, թե Մուրադյան, լավ, կկարդակ, ու Գագիկ Հրայնիսյան, Հովանեսյան, Գագիկ Հովանեսյան, շինարար, Շահբազ, հա երևի, Շահբազ Հարությունյան, Հարությունով, հսենց, հիմա չգիտեմ, ես շենքի մասին է կոնկրետ խոսքը, երև էլ է, այս չի ամանչում։ Այն ենք հպարտ գրել են, ամեն անհաջող շենքն է։ Աշոտ Ալեքսանյանը չի ամանչում, ինքը ահակին լավ ճարտարապետ է, խիասում շենք կառուցել։ Ես հենց այն շենքն է, որ Թումանյանի կոմից լրիվ կարի ֆաբրիկայի տեսք ունի։ Դա տխրացրեց։ Ընդեղ էլ են յարմրկան, հա, չեմ կարում կողնորոշվեմ, յարմրկա գնանք, թե Ազնավուրի հրապարակ։ Գիտում չեմ, դուք էլ չեք կարա մի խորհուրդ տաք, լավ, եկեք ուղիղ գնանք։ Անահիտը միտք հայտնեց, որ ավելի լավ է ուղիղ կամ նալևը, ըտեղից ես որոշեցի նալևը վաճի, չէ, կատակ եմ անում, ընդեղ փագա ուղակի սախ, յարմրկան դրա համար, եկեք սենց գնանք, հին երևանցի փողոցով, սենց մարդու կնիկ իրար հետ որոշեցինք գնանք նալևը, գնացինք, իրար թուր տալով, ստեղ սենց պատրաստված շուն հանդիպեցինք, լավ հակնվելը, ստեղ սենց Սիրյուն խանութը, իմիջալեց ասեմ, Հյուսիսայինի, գիտեք ինչա մեջը, մի տեսակ նուվարիշնես կա այդ փողոցի մեջ, այդ սրճարանները թանգ են, չնայած երևի Սաղաշխարը մատնց էլի, են Վինեցիայի Սան Մարկոյի սրճարանների գները հիշում ես, հիշում եմ, այս գովում են Երևան տուն, ասում են լավ գինիներ կա, հա, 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 խոստանում ենք գանք, բայց չենք գալիս, էլ մի ասա, հա, ստեղ մի օր լավ սառացեինք, մտանք, անցյալ տարի է, հիշում ես են սաղ օրերից, ոչ հիշում, սաղ փողերը թափեցինք, ստեղ էլ սենց Գալերիա Ռոյալ, Ռոյալ իհարկե, մեր մոտ ուրիշ չի լինում, ես այդ կոֆենա, նայեք, տեղ էլ չկա, ես, սպասում են, ես էլ Wine House, տակը գրացա Երևան տուն, որը անգլերեն թարգմանվում է Wine House, հետաքրքիր թարգմանությունը, մեքենա կանգնացնելը Թիֆլիսում էլ էր, ասեմ, պրոբլեմ, բայց պետք է ասեմ, որ սենց բան էլ չհանդիպեցի։ Ստեղից ավելի ճոխը, չնայած Գարին ասեց Երևանին բան չասեք, չէ, բայց մենք ինչ, Գարի ջան, կներես, ինչ կա պետք է ասեմ, լավ, մի քիչ առաջ ինչ էինք խոսում, ինչ էինք խոսում, որս մեր քաղաքն է, որը մենք սիրում ենք, հա, բադրամել պտի ասենք, որ չսիրենք խափենք, որ սիրում են ճիշտ են ասում,
Հայ, մենք ընդեղից եկանք, հյուսիսային փողոտանա, իսա հին Երևանցի փողոցը, ծանոթացեք, ստեղ սենց անցում էլ կա, բայց սա հեռու էր, էլ միատ ընդեղից նայենք, ինչ են արել, Կեմպինսկի համար, էսա սենց ա վիճակը, ստեղ ֆունդամենտը, ընդեղ էլ միատ լավ կատլավան են փորը, մեր բոլոր հյուսերը, որ այստեղ կարող է բուլվար լինի, ջուրը ընկա։ Բուլվար, հրապարակ, ռուսական թատրոնն էլ են, ռեմոնտ էր, չէ, գնալուց, կապիտալ ասեցին։ Այս մեկն է, որ երևում է, ընց ՑԴՖԿ-ի գլխի շենքն է, դրանք այս սաղքը վերանորոգեն, այս աստեղ սենց պրախոտ են թողել, դեպի Աբովյան։ Երևան հյուրանոցը, Ազնավուրի հրապարակը, Շատրվանը, Գլինտվինը, իմիջալուց ես խմեի հավեսով, ա։ Չէ, լավը չէր, արմ, բայց մենք ապեր չխմենք։ Լավ, Ինեսային պտի տանենք աչապնյակ։ Հիշում ես արմեն։ Ես էլ ռուսական է, սա հերվից կցուստանք, այս պատերը մաքրել են աչքիս, մաքրել են, հա, ճիշտ է, ես էր, հա, պուրպուլակը աշխատում է, ես դեպի ներքև, ես մասը մաքրել են պատի, ես մասը նոր են մաքրում, Ձնձաղ։ Ես ձնձաղիկ կա արդեն։ Դե կլնի է։ Ձուն չկա, ձնձաղիկը որ դեյց։ Անայջան ձնձաղիկ ուզում ես։ Չէ, ես էդ գույնը չեմ սիրում, եթե դա ձնձաղիկ կա։ Ես սիրում եմ իսկական ձնձաղիկի գույնը։ Դե իսկական, հա, ճիշտ ես ասում, որը ձյան հետ էլ սազում աշատ, չէ։ Հա, ես ինչ, հանկապ գույն է ինչ։ Այդ ձնձաղիկը հայերեն ասած ֆարշ էր։ Ֆարշ։ Չէ, ֆարշ են ասում, ֆարշ չեն ասում, ֆարշը ռուսերեն արդեն։ Ես էլ քանի որ մեր հայլիի մոտով անցանք, հատ մեզ ցուստանք, հասանք Անկյուն Թումանյան փողոցի հետ, մեր լույսնա գնացինք, Աբովյանը անցնենք, էլ Թումանյանը չենք անցնում, մեզ ես ուղղությամբ է պետք, Թումանյանով գնանք, ես ինչ է, այսքան մեքենա կանգնելու տեղ կա, լստեղ նայ անայդ, թե չեն թույլ տալի, զարմանալի աչում, գիծա դրարձեն է, գիծա գրծած, թե երև ես խանութին նա, ոչ մեկին չեն թողում, կոսմեցիկա, պարֆումերիա, ես լավ անայդին ոնց որ թե չկործրեցի, կողքսա, որ շարնակ ենք ես ուղությամբ, ստեղ լիբանանյան շաուրմա, լիբանանյան, ստեղ ազգային սնունդի ցանց, կարաս, ես էլ համեմատաբար նոր ռեստորանա, երևի մի կես տարի է, լավաշ կոչվում է, չեմ եղել, ստեղ խնկալինա, չէ, չեմ եղել, խնկալինա, ստեղ էլ, ես մեր թաղը կարող է փոխել են, չէ, փակ է ուղակի են բաց մասը, բայց ստեղ Մակ Գիրոս է գրած, ասում տեղնա, էլ մի քիչ առաջ գնանք, չէ, հենա, անդեղ տենում եմ,
Միրոպե, հա, միստեր Գիրոս։ Շատ հետաքրքիր է, բայց այս միստեր Գիրոսը դատարկ է, գիտեք, որտեվ կողքը Սենսբանկա, հետո կողքը Սենսբանկա, այս մեր թաղն է։ Այ համարը հիշում ես անայց, ստեղ նստած էինք, Արմենին հանդիպեցինք Հովակիմյան։ Կնոջ հետ, Արմեն ջան ողջույն։ Ու հրաժեշտ ենք ստեղ անայց։ Հա, ինձ էլ թվում արդեն։ Այր ջան, լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։